Բարի օր բոլորին, այսօր պատրաստում եմ տանձով տարտ շերտավոր խմորով, հարկավոր է, շերտավոր խմոր, որի պատրաստման բաղադրատոմսը կթողնեմ վիդեոյի ներքևում, տանձ, կիտրոն, մեկ ձու, նուշ, մեղր, ցանկացած ջեմ և շաքարի փոշի. Մի փոքր ալյուրով ուղանկյունաձև բացում ենք խմորը, մոտ 1 սանտիմետր կտրում ենք երկու կողմերից, խմորը տեղադրում ենք ջրոցի տապակի մեջ, որի մեջ նախապես յուղաթուղթ ենք փրում, երկու ծայրերին քսում ենք ջուր և ամրացնում նախապես կտրած խմորը, ծակծկում ենք խմորը պատառաքաղով և վրան քսում ջեմը. Տանձերը կեղևազրկում ենք, հեռացնում պոչերը, բաժանում երկու մասի, հեռացնում կորիզները և կտրատում շերտերով։ Որից հետո վրան ճզմում ենք կիտրոնի հյութ, որպեսի թխվելուն չսևանան։ Շարում ենք խմորի վրա, խմորի 4 ծայրերին քսում ենք ձու և տեղափոխում 180 աստիճանով տաքացված ջեռոց 40-ից 45 րոպե։ Տանձերին փայլ տալու համար տաք վիճակում տանձերի վրա քսում ենք մեղր, այնուհետև նուշը մանրացնում ենք, մաղում շաքարի փոշի և ձևավորում մեր թարթը։ Հույսով եմ բաղադրատոմսը օգտակար էր, եթե այո ապա բաժանորդագրվեք իմալիքին, մաղթում եմ բոլորիդ հիանալի տրամադրություն, շուտով կհանդիպենք, առայժմ։